Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, զրուցակիցս վերելք տեղեկատվական վերլուծական կենտրոնի քաղաքական մեկնաբան Հայկ Խալաթյանն է, պարոն Խալաթյանի հետ զրուցելու ենք հեռավար կապով. Բարև ձեզ, պարոն Խալաթյան, և շնորհակալ եմ հարցազրույցի հրավերն ընդունելու համար. Ողջույն. Թեև Հայաստանի իշխանության ամենաբարձր մակարդակով տևական ժամանակ հնչում էին հայտարություններ, որ Ռուսաստանը վերցրել է Հայաստանից գումար, սակայն փոխարենը համապատասխան սպառազինությունը չի մատակարարել, այսօր Պաշտպանության նախարարությունը լրատվականներից մեկին տված պարզաբանմամբ հերքել է այն, ինչ ասված էր ավելի բարձր օղակների մակարդակով, ըստ Պաշտպանության նախարարության սպառազինության ոլորտում ռուսաստանյան ընկերությունների հետ ունեցած խնդրահարույց հարցերը մեծամասամբ կարգավորվել են, սակայն մի շարք խնդիրներ շարունակում են մնալ չլուծված։ Ձեր գնահատմամբ այն հակառուսական ալիքը, որը բարձացել էր զենքի չմատակարարման վերաբերյալ հայտարարություններից ելնելով և Պաշտպանության նախարարության այս պարզաբանումը, ինչ կարող են փոխել հայ-ռուսական հարաբերություններում։ Ես չեմ կարծում, որ շատ լուրջ բան կարող է փոխել, որովհետև Պաշտպանության նախարարությունը, ինչպես պետական կառույցների ներկայացուցիչները, Հայաստանը ես նկատում եմ այն տեխնոկրատ մասան, իհարկե շագրգռված չեմ, որպեսզի ճգնաժամ առաջանա կամ խորանա, ներկայիս ճգնաժամ ավելի խորանա հայ-ռուսական հարաբերություններում, բայց պետք է հասկանալ, որ Հայաստանում որոշումներ ընդունում են ոչ թե իրենք, այլ քաղաքական թիմը Նիկոլ Փաշինյանի, իսկ օրինակ համեմատեք նույն ՊՆ-ի այսօրվա հայտարարությունը, Արմեն Գրիգորյանի վերջերս հարցազրույցը Պետրոս Ղազարյանի մոտ, հանրային հեռուստաընկերությունում, որտեղ նույնպես արդեն ինֆորմացիա կար որոշակի, որ լավ էր, բայց մենք տեսանք, որ միևնույն է, այնպիսի հայտարարություններ հնչեցին, որ խոսում են ամասին, որ Հայաստանի իշխանությունները կամ նրանց մի լուրջ հատված մտադիչ են հարաբերություններ կարգավորել Ռուսաստանի հետ։ Իմ կարծիքով այս զենքի թեման շատ ուղղված է, ինչու եմ ասում ուղղված։ Որտեղ եթե Հայաստանը, Հայաստանի իշխանությունները ցանկություն ունեն այն այս հարցը լուծելու, եթե այդպիսի լուրջ խնդիր է, եթե նորմալ հարաբերություններ, այդ խնդիրը շատ հեշտ լուծվող է։ Մենք գիտենք հիմա աշխարհում զենքի ճգնաժամ է, նույնիսկ տեսեք, առաջատար Արմենիան լրատվամիջոցներն են գրում, որ այն զենքը, օրինակ, որ նախատեսված է Ուկրաինայի համար, նույն ԱՄՆ-ն վերցրեց և ուղարկեց Իսրայելին, որտեղ զինամթերք չկա, դեֆիցիտ է համաշխարհային, ինքն է բանը։ Հիմա Ուկրաինան պատերազմանում դժգոհ էր, բայց ոչ մեկ ուշացում չդարձրեց։ Հիմա Հայաստանի պարագայում մենք տեսնում ենք, որ նույն Ռուսաստանը որոշ երկրներ միևնույն է, նույնիսկ այս ժամանակներ զենք է մատակարարում, կամ երկրորդ խնդիր, օրինակ, եթե տեսեք, եթե հարցը գումարի մեջ է, որ գումարը պետք է հետ վերադարձվի, օրինակ, ռուս-հնդկական հարաբերությունում մի խնդիր կա, ոչ թե քաղաքական, այլ տնտեսական, որ Ռուսաստանը նավթ է վաճառում Հնդկաստանին, բայց չի կարողանում այդ գումարը այնտեղից ստանալ, որտեղ ռուպիաները պետք չեն, խնդիր է լինում բանը։ Հիմա տեսեք, եթե ցանկություն կա փողը ստանալու, օրինակ եմ բերում, մի հատ պարզագույն օրինակ է, Ռուսաստանը Հնդկաստանը երբ շատ բարեկամ երկրներ են, օրինակ կարելի էր պայմանավորվել, որ այդ գումարը հաշվում է, օրինակ Հնդկաստանը այդ գումարը հաշվում է Հայաստանի, ձեր Ռուսաստանի հետ մենք մեր հարցերը փակում ենք գումարային, բոլոր երկրների համար դա ձեռնտու է, որտեղ նույն Հնդկաստանի իշխանությունն էլ են ուզում այդ խնդիրը Ռուսաստանի հետ լուծել, օրինակ եթե իրոք դու ցանկություն ունեի հարցը լուծելու, այլ ոչ թե այդ պատրվակեր ճգնաժամ առաջացնելու և խորացնելու ճգնաժամ հայ-ռուսական հարաբերություններ։ Դուք հիշեցրեցիք Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հարցազրույցը հանրային հեռուստաընկերությանը, որտեղ նա ասաց, որ ՀԱՊԿ-ից իրենք սպասելիք չունեն, որ իրենց չեն առաջարկել, որ ՀԱՊԿ խաղաղապահներ կանգնեն սահմանի նստեության, ասում է, որ ռուսական կողմից կեղծ և սուտ հայտարություններ են հնչել, բայց հաշվի առնելով այն, որ վերջին շրջանում հակառուսական դոզան կարծես թե փոքրացել է, հիմա հայ-ռուսական հարաբերություններում կա այդ խորքային ճգնաժամը, թե ոչ։ Տեսեք, ես ձեզ կպատասխանեմ Սերգեյ Լավրովի այս վերջին ասուլիսի հայտարարությունը, այնտեղ ես կարմիր թելով գնում էր, որ մի կողմից լուրջ քննադատություն էր գնում Հայաստանի իշխանությունների հասցեին, մյուս կողմից հայտարարություն, որ հայ ժողովուրդը մնում է մեր բարեկամը և այլն և այլն, մտա խոսքը նա մասին, որ Ռուսաստանի իշխանությունը հաստացի բաժանում են հայ ժողովրդի և Հայաստանի իշխանությունների, և փորձում այսպիսի մեսեջ ուղարկել, որ եթե ճգնաժամ կա և Հայաստանի իշխանությունների հակառուսական քայլերին հետևեն որոշակի գործողություն, ապա դա ոչ թե հենց հայ ժողովրդի դեմ է, այլ պատասխան է Հայաստանի իշխանությունների քայլերին, համար իսկ ինչ կապված է դոզան մի փոքր փոքրացել Հայաստանի իշխանությունների կարծիքով, ռազմավարական նպատակը
վերանայել է Ռուսաստանի հետ այդ դաշնակցային հարաբերությունները, այսպես աշխարհական ռևերսանդ դեպի արևմուտք, դա չի փոխվել։ Այլ հաց, որ հենց Հայաստանի իշխանությունները հասկանում են, որ արդեն այս կարմիր գծերը անցնում են, եւ որ Ռուսաստանը կարող է կոշտ պատասխան տալ, իսկ մենք հիշեցնեմ ձեզ, որ այդ փոփոխությունը հետևաբանությունն ինչից հետո եղան, երբ որ Ռուսաստանի իշխանությունները ԱԳՆ-ի մակարդակով մի քանի անգամ, ոչ թե մի անգամ, այլ մի քանի անգամ Մարիա Զախարովա ներ ռուս փոցադետներն են, այն միտքը փորձեցին Հայաստանի իշխանությունը հասցնել, որ եթե դու ձեզ թվում է, որ վերանայելով հարաբերությունները քաղաքական ոլորտում, դուք կպահպանեք հարաբերությունները տնտեսական ոլորտում, որոնցից նույնիսկ Հայաստանի իշխանություններն են նշում, որ մեծ օգուտ է ստանում Հայաստանը, ապա դուք չարաչար սխալում եք, որտեղ մեկը մի ոլորտում փոփոխությունը անխուսափելի բերելու են նաև այս ոլորտում փոփոխության, իսկ Հայաստանի իշխանությունը շատ լավ հասկանում են, որ տնտեսական ճգնաժամ առաջանից հետո դա կբերի լուրջ սոցիալական խնդիրների եւ դա կարող է ներքաղաքական խնդիրներ ստեղծի։ Դա մեր իմ կարծիքով Հայաստանի իշխանությունը այսպես փոքր քայլերի այսպես ռազմավարություն են վերցրել, բայց այսպես ղեկավարելի վերանայել հարաբերությունը Ռուսաստանի հետ, բայց միանգամից այսպես ճգնաժամի չբերել, որը կարող է կոշտ պատասխան քայլերի բերել ռուսական կողմից եւ խնդիրներ ստեղծել։ Իրենց կարծիքով պետք է այսպես կամաց-կամաց վերանայել, երբ որ մի կետի հասնել, որից հետո նույնիսկ Ռուսաստանի այսպիսի կոշտ քայլերը կարող են չտալ այն արդյունքը, ինչու օրինակ Մոսկվայում ակնկալվում։ Դուք ասում եք Հայաստանի իշխանությունը ռազմավարական նպատակ ունի փոխել արտաքին քաղաքական վեկտորը, բայց դանում է փոքր-փոքր քայլերով, բայց մյուս կողմից արևմուտքից այս իշխանությունը հասկացնում են, որ կամ մեծ քայլ եք անում, կամ մենք ձեզ չենք օգնում նույն անվտանգային հարցերով, հա։ Հիմա ո՞րն է երաշխիքը այս իշխանության, որ ինքը կարող է փոքր-փոքր քայլեր անելով արևմուտքից որևէ տեսակի անվտանգային երաշխիք ստանալ, նույն Եվրամիությունը, նույն Ֆրանսիան, նույն Միացյալ Նահանգները, այդ բոլոր կողմերը Հայաստանին անվտանգային առումով պատրաստ են օգնել ոչ մահաբեր տեսքով, պատրաստ են խորհրդատվություն տալ, պատրաստ են շատ թեթև զինել, բայց դա մեր սահմանի անվտանգության ապահովման երաշխիք չէ։ Հիմա ինչպես է կարողանալու փոքր-փոքր քայլելով գնալ դեպի արևմուտք, իրենից այնտեղից այլ բան են ուզում։ Դա հենց հետո գալիս եմ նրան, որ ձեր հարցին ես հարցով պատասխանեմ, իսկ որ արտաքին քաղաքականության ոլորտում որ մի Հայաստանի իշխանությունների քայլը կամ հաշվարկը ի վերջո ճիշտ է դուս եկել։ Հիշում եք իշքան ասացին, որ եթե ձեզ թվում է Արցախը հանձնելով դուք հարցերը փակում եք Ադրբեջանի հետ եւ Թուրքիայի հետ, հասկանում եք Ադրբեջանը Թուրքիան այս բարագայում դիալետն հանդես գալիս, դա տեղի չունենա, որտեղ Ադրբեջանի եւ Թուրքիայի նպատակն է ամբողջական չեզոքացումն է հայկական ֆակտորի տարածաշրջանում, այլ ոչ թե նպատակն է միայն Արցախը հետ բերել, օկուպացնել Արցախը։ Հիմա մենք տեսանք, որ ոչ Թուրքիայի հետ հարաբերություններում են լուրջ առաջընթաց կա, ոչ էլ Ադրբեջանի, նույն Ալիևի վերջի հարցազրույցի ինչի մասին խոսում։ Մի խոսքով, փաստացի այնպիսի պայմանները հնչեցնում, որը ընդունելով հայկական կողմը կարելի ասել ամբողջությամբ կապիտուլյացիա է անում, երկրորդ անգամ, չընդունեցել, դա պատրվակի լինելու իր համար նոր ռազմական գործողություններ սկսելու։ Ստացվեց այն համոզմունքը, որ գիտեք ինչ, Արցախը կհանձնեն, կպցնեն, դա չի լինում։ Դա մայր ես մի կողմից մենք տեսնում ենք, որ Փաշինյանը դա շատ լավ հասկանում եւ նա փորձում է ամեն գնով խաղաղության պայմանագիր հաստատել Ադրբեջանի հետ։ Նույնիսկ սահմանադրական այս փոփոխությունը մենք տեսնում ենք։ Այո, նոր սահմանադրություն է ուզում, այն ինչը պահանջում էր Ալիևը։ Ալիևի խոսքեր, որ պահանջում էր Հայաստանից նոր սահմանադրություն, թե հիմա ո՞նց է օրենսդրական դա ձևակերպելու, որտեղ անկախության հռչակագիրը չես կարող փոխել նույնիսկ ցանկության դեպքում, բայց մենք տեսանք նույն սահմանական դատարանի պարագայում ինչպես են հանգիստ կոպտել են խախտում բոլոր սահմանական նորմերը եւ նույնիսկ դրան որևէ լուրջ պատասխան արձագանք այդպես եվրոպական ժողովրդավար կառույցներ չտեսնում, դա մակը դա էլ կփոցեն անել, բայց նայեք նույնիսկ այս պարագայում հիմա մենք խոսում ենք հաշվարկներից, տեսեք Փաշինյանի ամբողջ հույսը, որ գիտեք ինչ, մենք պայմանագիրը կընկնենք խաղ Ադրբեջանի հետ, դա մեզ անվտանգություն կբերի։ Եվ նաև արևմուտքը կտա երաշխիք։ Այո, բայց նայեք, նույն հարցազրույցում Ալիևը մի հատ ինչ հետաքրքիր հայտարարություն արեց, ասեց, ուժեղ պետությունները անտեսում են միջազգային իրավունքը, իսկ Ադրբեջանը դա ուժեղ պետություն է, դա ինչ է խոսում, որ գիտես, եթե դու նույնիսկ խաղ պայմանագիր կընկես, Ադրբեջանը իրան չի գալու այսպես սահմանափակված այս քաղաք պայմանագրով, եւ երբ որ իրեն պետք գնա
խախտելու, ասել է, դե գիտեք, մենք ուժեղ պետություն ենք, իսկ ուժեղ պետությունները, ու ես իրենց տրամաբանությամբ էլ, կարող են անտեսել միջազգային իրավունքը, նույնիսկ դա վերջնական անվտանգություն չի տալու։ Կարող ենք արձանագրում անել, որ Փաշինյանը, որը հույս ուներ, որ արևմուտքն իրեն կտա երաշխիք, որ Ադրբեջանը չի հարձակվի Հայաստանի վրա, որ Ադրբեջանը չի հարձակվի եւ չի օկուպացնի ամբողջ Արցախը, չստանալով այդ բոլոր երաշխիքները, հիմա նորից սկսել է խաղեր տալ ռուսական դաշտում, գոնե ժամանակ ձգելու համար։ Միջև տեսնի գլխի գալիքն ինչ է լինում։ Չէ, համաձայն չեմ, որովհետեւ այն գլխավոր հարցերում, որը ռուսական կողմին հետարքի է, օրինակ նույն բանակցությունները Մոսկվան են տեսնում Հայաստանը։ Չի ուզում նո լաբրովի, ես նկատում եմ Ռուսաստանի բացասական պաշտոնների, նույն ապակառակելությունը կամ օրինակ եղակում հայտարարության 9-րդ կետը, որի մասին շատ խոսեց նույն վերջին ասոցիացիան Լաբրովը, եւ այսպես կարմիթելով այսպես միտքը ուզում առաջանալ, որ մենք ձեզ մի պայման ենք առաջարկում, որ դուք ամբողջական պահպանելով ձեզ սուվերենությունը այդ կոմունիկացիաների վրա, լինելով մոտապես Պարսկաստանի նման այդ սահմանի, եթե ձեզ թվում է, որ դուք միայնակը կարողանաք օրինակ նույն ինչպես Փաշինյանը չէ՞ վերջերս խոսած, որ այն պայմանները, ինչ որ Պարսկաստանը դրամադրում կոմունիկացիաների առումով, նույնը մենք։ Մենք, Լավրով ասած, դե ձեմ դա չի ստացվի, դու Պարսկաստան չէ, ձեմ դա չի ստացվի։ Այո, անտրամաբանական համար է ընդհուպ Փաշինյանի այդ ձևակերպը։ Բայց կոնցեմ դիարկի նշես, որ որևէ Միջանսկ եւ այլն այդ երակում հայտարարություն չկա, բոլոր հենց իր ասածը հենց է, մենք ձեզ կօգնենք դուք դա պահպանեիք, ձեզ սուվերենության կոմունիկացիաների վրա, բայց եթե ձեզ թվում է, ձեզ արհամուտքից հուշեցին, որ մեզանից հրաժարվեք մեր օգնությունից, մեր միջնակայությունից, եւ կկարողանաք դա պահպանել, դա չի ստացվի։ Այդ է նրա ասածը։ Եվ օրինակ հետաքրքիր է, դուք խոսեցիք արհամուտքի հետ, չէ՞։ Նայեք, Լավրովը ինչի շացած նույն հարցազրույցում, չէ՞։ Օրինակ Հայաստանում հաճախ քննադատում են այս գաղափարը, Հայաստանը ռուսական ֆորպոստն է դարձաշրջանում։ Հա, բայց նույն Մակրոնը ինչ կարգավիճակի առաջացնում Հայաստանին։ Հիշացնեմ ձեզ, իր կարծիքով Հայաստան պետք է լինի բուֆերային գոտի արևմուտքի եւ Ռուսաստանի միջեւ։ Հիմա եւ ավելին, հիմա հարց տվեցին, որ Պուտինն ու Մակրոնը ինչ են արել Հայաստանի համար, որ նույնն էր։ Հա, հիշեցեք, ասես Պուտինը պատերազմ է կանգնեցել, իսկ Մակրոնի միջնակայությամբ Պրահայում Հայաստանի իշխանությունները հանձնեցին Արցախը, ճանաչեցին Արցախը Ադրբեջանի մասը։ Դա ասես եթե տեսեք ով ինչի արել։ Միչև Մակրոնի ասացին եւ արածին անդրադառնալը, պան Խալաչյան, ուզում եմ խոսեք Լավրովի վերջին ասուլիսի մասին, մասնավորապես Լավրովի այն ձևակերպումը, որ չկա Զանգեզուրով միջանցք, Հայաստանի ղեկավարը պարտավորվել է նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարության 9-րդ կետով տալ ճանապարհ, որը կլինի ռուս սահմանապահների վերահսկողության ներքո, այդ ձևակերպումը Հայաստանի արևմտամետ շերտի մոտ առաջացրել է բուրըն դժգոհություն, նրանք Լավրովին մեղադրում են նրանում, որ վերջինս հողում է անում մի փաստաթղթի, որը եւ Ադրբեջանը եւ Ռուսաստանը խախտել են, բայց չգիտես ինչու ուզում են, որ Փաշինյանը որևէ կերպ չխախտի։ Հիմա հաց, Հայաստանը օֆիցիալ հրաժարվել է փաստաթղթից։ Ոչ։ Իհարկե, բայց տեսեք, հիմա խոսում ենք ոչ խախտումների մասին։ Հայաստանը չհրաժարվելով երակոմ հայտարարությունից բանակցություններ տարել է արմության ձևաչափ, որով հանձնել է Արցախը։ Եվ Լավրովը օրինակ դա մասը խոսա, չի ասեց, մենք մի բան ենք պայմանավորվել Հայաստանի եւ Ադրբեջանի հետ, Հայաստանը գնաց Պրահայում ստորագրեց, որ ճանաչում արմատա հերճակատի իման գնա, մենք զանգեցին Բաքու, ասեցին, всё, կարգավիճակի հարցը օրակարգից դուրս է գալիս։ Դրան հետևեց բլոկադան Արցախի, հիշում եք, որ Հայաստանի իշխանությունը այդ ժամանակ անտեսում էին Մոսկվան որպես միջնորդ, հրաժարվում էին գնալ Մոսկվա։ Հետո տեսանք ինչի դա բերեց Արցախում, այդ ագրեսիան Ադրբեջանի օկուպացիան, էթնիկ զտումը, որը դինիցա։ Բայց հիմա հարցը նրանում է, որ Լավրովը ասում է, այս փաստաթուղթը կա եւ Ադրբեջանը դա ուզելու է։ Հիմա բայց Ադրբեջանը խախտել է այդ փաստաթղթի մյուս կետերը։ Հասկանում եմ, բայց հիմա մենք շատ բան Ադրբեջանը արդեն խախտել, բայց հիմա նայեք, դրանց հիմա նայեք, Հայաստանը դաժե նույնիսկ այդ երակումից անցնել է իրան։ Հայաստանի իշխանությունները, որոնք վարում են Բրյուսելի եւ Վաշինգտոնի միջնակայությամբ բանակցություններ բանակի հետ, անդադար նշում են, որ կարմի դիծը լինելու Արցախային իրավունքներն ու անվտանգությունը։ Հիմա էթնիկ զտում է տեղ ունեցել Արցախում։ Հաց, շարունակելով բանակցությունների Ադրբեջանի հետ, նա գրեթե հայտարարություն դուք տենում եք, որ Հայաստանի իշխանությունները որպես այսպես կարմիր դիզ նշում են Արցախային։ Չէ, նրանք ընդհանրապես մոռացել են Արցախը։ Հա, հենց դա եմ ասում։ Հիմա նույն պարագայում դե հաց է ծախում, չէ՞, թե դուք միևնույնն է այն ընդդեմ պայմանավորվածություններ են եղել։ Բախի միջև չի շարունակում նույնիսկ արմության հարտակում այն նախքին պայմանավորվածությունները առաջ տանել, պատրաստ են նորելի։
Իսկ Ադրբեջանը հստակ է դիսն է տանում, ասում է ես պետք է ստանամ առավելագույն, ինչպես Ալիևը բոլոր իր նպատակները նշած տարօրինակ է, որ Ալիևը նույնիսկ չի թաքցնում իր նպատակները, օրինակ մարդիկ չէ մի բան ասում են այլ գործություն, Ալիևը հստակ ասում է եւ ասում է այստեղ պետք է լինի կամ միջից կամ Միջանսկի մոտ, օրինակ կարող է ոնը չլինի, օրինակ ես չեմ էլ բացառում, որ ի վերջո Հայաստանի իշխանության իրենց սովորության համաձայն կգնան այսպես մանիպուլյացիայի, ոնը կլինի ոչ թե Զանգեզուրյան Միջանսկ, այլ կոմունիկացիաները, որոնք կապում են Ադրբեջանը եւ Նախիջևանը, բայց դրանց ամբողջ ձևաչափը աշխատելու կլինի նույն այդ Միջանսկի համարյա էքստերիտորիալ Միջանսկի համար, որը պահանջում է Ադրբեջանը։ Քննադատությունը հետեւյալն է, ինչպես է ստացվում, որ եւ Ալիևն է ասում, որ ինքը կողմ է, որ Սյունիքով ճանապարհը տան եւ դա լինի ռուս սահմանապանների վերահսկողության տակ, եւ Լավրովն է նոյեմբերի 9-ի արդեն բազմաթիվ կետերով խախտված այդ փաստաթղթին հղում անում, ինչու պետք է Փաշինյանին դնեն մի իրավիճակում, որ երկու կողմերը եւ Մոսկվան եւ Ադրբեջանը կարողանան դա խախտել, Փաշինյանը չխախտի, Փաշինյանն էլ թող խաղաղության խաչմերուկ առաջարկի, ոչ թե նոյեմբերի 9-ի 9-րդ կետ։ Դա բարեգործական աուկցիոն չէ։ Հիմա եթե դու մտել ես այսպիսի խաղերի մեջ, հիմա ռուսերի ասածը ո՞րն է, գիտեք ինչ, օրինակ նույն ռուսական կողմի ասածը ո՞րն է, դուք ռուսը դրել եք արևմուտքի վրա, դա ինքը թող արևմուտքը ձեզ օգնի, եթե մեր պայմաններին չեք ուզում մեր պայմանները կատարել, եթե ձեզ թվում է արևմուտքը ավելի շատ է տանում քան մենք, թող արևմուտքը Ադրբեջանին կանոնացնի, հիմա մենք տեսանք, չէ՞, նույն Ադրբեջանում էլ շատ հստակ հակականություն են վարում, տեսեք 22 թվականի գարնանը, երբ որ Ալիևը Շուշիում այսպես փորձագետներ հանդիպում են, ինչ էր ասում, ասում էր Բրյուսելը անկողմնակալ միջնորդ է եւ մենք նախընտրում ենք Բրյուսելը, ինչու, որովհետեւ Բրյուսելը այն ժամանակ որ Բրյուսելում արմունքի միջնորդության բանակցություն հասան դրան, Հայաստանը ճանաչեց Արցախը Ադրբեջանի մաս խախտելով այն ձևաչափը բանակցեն, որը կար Ռուսաստանի միջնորդության, հիմա երբ որ պետք է կատարի այն որոշակի խոստումները, որոնք կարելի է արմունքի միջնորդության, ասում են արմունքին, ասում են եթե շատ սխմեք, մենք կգնանք նախընտրությունը ամբողջական կտանք այս անգամ ապա ռուսական ձևաչափին, միևնույնը պատրաստիներով կատարել ոչ արևմուտքում իր պատկանելությունը, ոչ ռուսական կողմը, բայց դա ինչի է դելու, Ալիևը նա տեսեք Բոնոնին ինչու չընդունեց, որովհետև հասկանում է, որ որևէ կտրուկ քայլի արևմուտքը այս պահին ընդունակ չի գնալու, Եվրոպան շատ թույլ է, այնտեղ Ադրբեջան ունի բարեկամ երկրներ, որոնք թույլ չեն տա որևէ պատժամիջոց լինի, մաքսիմում կարող են հայտարարություններ լինեն քննադատում, իսկ ԱՄՆ-ը մենք տեսնում ենք այնպեսի չհացելնի Ուկրաինա, մերձավոր արևելքը, նույն Թայվանի խնդիրը նման եւ ամենակարևորը ԱՄՆ-ը սկսում է նախընտրական պայքարը, մենք արդեն տեսանք Տրամփը ինչ հաջողություններ ունի, փաստացի գլխավոր հանրապետական գլխավոր տեխնացուն է դառնում, Բայդենը շատ թույլ է դիրքել, հիմա ամբողջ ուշքը մտքը Բայդենի ոնց է ապավելու փոցելու պայքարը Տրամփի ընտրություններում, Բայդենին անպայման պետք է խաղաղության պայմանագիր գոնեստեր մի բան, որ կարողանա վաճառի ընդունելին որպես արտաքին քաղաքացիական ոլորտում հաջողություն, որովհետև տեսանք Ուկրաինայում, որը այդքան մեծ ստավկա է դրված, չաշխատեց, հաղթանակ չկա, ոչ միայն հաղթանակ չկա, այլ լուրջ հանաջողություններ, Իսրայելը չի կարողանում շատ արագ հացը լուծել Հազայի կենտրոն սեկտորում, եւ դա միայն հաջողությունը պետք է, դա նաեւ ասում եմ, ոնց որ փոցում ամերիկացին ասի, ուզում եք մի բան լինի, ու պարտադրում եք Հայաստանին գնա այն ինչ որ ես հայտարարում եմ դրա տակ ստորագրի։ Չէ, ես կգնամ ռազմական գործողությունների, որին հասկանալով, որ այս պահին ԱՄՆ-ն նույնիսկ ցանկության դեպքում այդպիսի ցանկություն չունի լուրջ պատասխանել, որտեղ Եվրոպայում առանց դեր նավթի գազի ճգնաժամ է, բոլորի համար հայտ հասկանալ է, որ նույն ադրբեջանական գազից մեծ մասը ռուսական գազն է վաճառվում, այն ինչ պատժամիջոց, ոնց կարաս դու մանմանտ այս սեզոնին, որ արդեն լուրջ խնդիրն է կան էներգետիկ, դայվ Ադրբեջանից եւ ռուսական այդ մի որոշ հատվածից գազից հրաժարվել։ Վերջերս մեր եթերում Հայաստանի նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը, խոսելով Լավրովի ասուլիսի կարևոր շեշտադրումների մասին, ասաց Լավրովի ասուլիսը եկավ ապացուցելու, որ ռուսական կողմը այս անգամ փորձելու է կանխել այն, ինչ Փաշինյանը պատրաստվում է հանձնել։ Լավրովը եկավ ասելու, որ հայեր Զանգեզուրով Միջանցկը դա Փաշինյանի պայմանավորվածությունն է Ալիևի հետ։ Մենք Զանգեզուրով Միջանցկի կողմնակից չենք եւ հայեր դուք դա իմացեք։ Համամիտ եք այս տեսակետի հետ թե ոչ։ Որոշչապով համամիտ եմ ինչ-որ։ Ռուսաստանին Զանգեզուրյան Միջանցկը պետք չի։ Նա դես մի քանի անգամ նույնիսկ
168-ի եթե մասնեմ, որ այս միջանցքի թեման Հայաստանի իշխանության կողմից ուղղված է, որպեսզի կարողանան հայ հասարակությանը վաճառել Արցախի հանձնումը։ Իբր մենք չենք, որպեսզի միջանցք չտանք, ստիպված ենք այսպիսի ցավոտ զիջումներ գնանք և ստիպված ենք չմիջամտել, չպաշտպանել մեր հայրենակիցներին Արցախում։ Բայց հանձնեցին, հիմա տեսեք ինչ հայտարարություն են գրում Հայաստանի իշխանությունից։ Մենք պատրաստ ենք պատժեցված այսպեսի ձևաչափով Ադրբեջանի քաղաքացին և բերները Ադրբեջանից Նախճավան քրտան և այլն և այլն։ Դա արդեն հող է նախապատրաստում, որպեսզի հետագայում արդեն լուրջ զիջումներ գնան այս ուղղությամբ։ Դե եմ ասում, հիմա Փաշյանը ինչն է փորձում ստանալ Ադրբեջանից, որ միայն թե ամուջ լինի միջանց, եկեք մենք կհեշտացնենք, պատժեցնենք, բայց գոնե կարողանանք որոշ չափով հայ հասարակության առջև մեր դեմքը պահպանենք, ասենք դե գիտեք, մենք միատեսակ մենք միջանցքի չհամաձայնվել։ Իսկ այլև ասում չէ, ամեն ինչը պետք է միանգամից ստաս ու ամրագրես նույն սահմանությունում եւ այլն եւ այլն եւ այլն։ Դա է խնդիրը, իսկ ռուսական կողմը նաեւ ես միշտ այն ժամանակ հարց եք ասում, այդ ինչ են պատրաստում Ռուսաստան, Ադրբեջան եւ Թուրքիան Հայաստանի տարածքով անցկացնեն, որին Թուրքիան եւ Ադրբեջանը համաձայն են, Հայաստանը համաձայն չի։ Մանավանդ երբ որ մենք նայում ենք Հայաստանի առևտրը այս երկու տարվա մեջ ոնց է փոխվել, մոտ երկու անգամ աճել է թե Ռուսաստանի հետ, թե Եվրոպայի հետ, բայց Հայաստանի մարդատությունը ընդհանրապես չի աճել։ Մեր արդյունաբերությունը, գյուղատնտեսությունը լուրջ անկում են ապրում, այո, անկում են ապրում։ Նույնիսկ անկում են ապրում։ Հիմա հասկանալը չէ, որ Հայաստանը այս տնտեսական աճը, որի մասին այսպես հպարտությամբ խոսում, հիմնականը դա ռեքսպորտի հաշվին է Ռուսաստան։ Դե հարց է ցակում, այդ ինչ է, այդ ինչ են ավելին պատրաստվում Հայաստանի տարածքով անցկացնել, որ Հայաստանը ինքը դրան դեմ է։ Հասկանում եք, ու մեր հարցը ապրանքների մեջ։ Ադրբեջանը, երբ որ Նիկոլ Փաշինյանը չհամաձայնվելով հոկտեմբերի 19-ի պայմաններին խաղաղության, դերեց նրան, որ փաստացի արդեն ամբողջությամբ Արցախը պետք է կորցնենք եւ միայն ռուսական կողմի վերջի պայմանները թույլ տվեց պահպանել Արցախը, այդ ժամանակ Ալիևը հստակ պայման է դրել։ Բացի Շուշիից, նաեւ այսպիսի ապլիկացիաների այդ ապաշարժապակումը, բայց նույնիսկ այդ պայմանները Ռուսաստանը պայման է դրել, ասել եթե պետք է լինի այդ կետը, ու մեր վերահսկողության տակ պետք է լինի, որ դուք չկարողանաք թույլ ինչ ուզենակ այդտեղով անցկացնեք, որտեղ հասկանալու եք, որ Հայաստանը ինքնուրույն չի կարողանալու դիմադրել Թուրքիան եւ Ադրբեջանի այս հարցում։ Ասում են, այո, Ռուսաստանն ասած, եթե Սյունիքով միջանցքը տալիս են, պետք է լինի ռուս սահմանապահի վերահսկողության ներքո, բայց Արցախը եկավ ապացուցելու, որ այնինչ ռուս սահմանապահի, խաղապահի վերահսկողության տիրույթում է, անցնում է Ադրբեջանին, որն է երաշխիքը, որ այս անգամ էլ տեղի չունենա դա։ Հանդես տեսեք, իհարկե ես կարելի է շատ քննադատել ռուս խաղապաների գործողությունները եւ այլն եւ այլն, բայց հաց ով ճանաչեց, ու միջնակցությամբ ճանաչվեց Արցախը Ադրբեջանի մաս Նիկոլ Փաշինյանի, այ առաջինը Պրահան, ի՞նչն է, չէ՞, դրանից հետո Լավրովը, երբ որ ասես սրանով փաստացի Հայաստանի իշխանությունը հանձնեցին Արցախը, ինչպիսի քննադատություններ հնչում Լավրովի հասցեին Հայաստանից, որ չէ, դա չէ, նկատի դա դրան չի բերելու իբր Լավրովը սխալ է, խեղաթյուրում է հայասարակության, բայց փաստացի մատը ճիշտ ասաց Հայաստանի իշխանությունը հենց նոր ստորագրեցին Արցախի հանձնումը Ադրբեջանի։ Հիմա նույնը ստեղ է, Լավրովի ասած ինչ է, ասում է, տեսեք, այդտեղ պետք է միջանցքն եթե մենք մեր սահմանապահները լինենք եւ այլն, մենք կարողանանք այնպես անել, որ դա միջանցք չլինի, Հայաստանը իր սուվերենությունը կոմունիկացիաները պահպանի։ Եթե Հայաստանը լսում է յարմության ընկերներին, որոնց նպատակն է մեզ տարածաշրջանից դուրս մղելը եւ համաձայնվում է, որ դա պետք է սեպարատ լինի Ադրբեջանի հետ կամ եւ այլն, դա բերելու նրան, որ Ադրբեջանը դու փաստացին դրամաս ուղակի չասես, բայց ակնարկես, որ Ադրբեջանը իր նպատակին հասնելու է, որտեղ Հայաստանը չի կարողանալու դիմադրել։ Այ հենց այդ դա է համեմատությունը, որ Հայաստանը Պարսկաստան չի, Պարսկաստանը կարող է իրեն թույլ տալ եւ նույնիսկ ոչ միայն Ադրբեջանը, Թուրքիան էլ ասել ոչ, պետք է ամբողջովին մի սուվերենությունը։ Ես ես հիշեցնեմ, ելեմ ասում, նույն Օվերչուկը, որը ռուսական կողմից այդ աշխատանքային խմբում է, թե կոմունիկացիան, թե դելիմիտացիան, բազմիցս դրա մասին խոսել, որ ոչ մի միջանց չի մնում։ Ավելին, երբ նրան անցած տարիներ, թե 22 թվականին չեմ կարող հիշել, երբ որ հացազրույցներ ձեր ռուսական գազետեն եւ հաց դրմասնից, դա մոտապես ինչ ձևաչափ է լինելու աշխատանքի այդ ապաշարժապատման կոմունիկացիան, ասես մոտապես ինչ որ Հայաստանի եւ Պարսկաստանի սահմանին է։ Հիմա այնտեղ կանաչ ռուս սահմանապահն է, բայց որևէ մեկը կասկածի տակ դնում է Հայաստանի սուվերենությունը Պարսկաստանի հետ կոմունիկացիան եւ ոչ մեր։ Մնում են այդտեղ կտալի, բայց ելեմ ասում, ցավոք սրտի Հայաստանի իշխանությունները մտել են մի աշխարհակրթական պայքարի մեջ եւ խաղում են Ռուսաստանի դեմ։ Ես մի բան եմ ասում, միշտ պետք է հիշեմ, ասում եք Արցախի հետ ինչու՞ սենց եղա, որովհետեւ
Ռուսաստանը սկալպելով չի սովոր աշխատել, նա կացինով է աշխատում եւ նրա բոլոր պատասխանները այդպեսի շատ դաժան եւ կոշտ են լինում։ Կացնային եւ կոշտ հարված էր այնինչ տեղի ունեցավ Արցախում եւ ինչ սպասենք այս դեպքում Հայաստանի Ես պարագայում։ միշտ ասում եմ, նայեք, արևմուտքը, նաեւ նույն ԱՄՆ-ն եւ արևմուտքը ասել միշտ ասում եմ ԱՄՆ-ն։ ԱՄՆ-ն միշտ պատրաստ է խաղալ երկար, որտեղ գիտի, որ նա այն լծակներում է, թե ինֆորմացիոն դաշտում եւ այլն, փափուկ ուժեր այլն, որը նույնիսկ այս պահին պատրաստություն կրելու որոշակի անհաջողություն, նա հասկանում է, որ մեծ հնարավորություններ կա մի քանի տարի հետո ոնց է ռևանշումն էլ դիրքի վերականգնել։ Նա նույն ձեւ օնակ Մոլդովան է, որտեղ սպեսի պրոռուսական տեխնացիոն հաղթել, Դոդոնը հետո ԱՄՆ-ն իր փափուկ ուժով եւ այլն կարողացավ բերել Մայա Սանդուին։ Եւ ոնց է հետ վերականգնել ոչ միայն իր դիրքի վերականգնել, այլ նաեւ շատ ուժեղ թույլատրել Ռուսաստանի դիրքը Մոլդովայի։ Ռուսաստանը սովոր չի այդպիսի փափուկ ուժը իր մոտ թույլ է զարգացրել, դամալ միամուտ միջ գայթակղություն շատ ուժեղ է դիմել կոշտ միջոցների, կոշտ պատասխան, որտեղ հասկանում է դա էֆեկտիվ է, դա իր մոտ ավելի լավ է ստացվում եւ ավելի արագ արդյունք է տալիս, քան փափուկ այս ուժը, որը իր մոտ ելեմ ասում, շատ ավելի թույլ է զարգացած, չէ՞ շատ են դրա մասին վերջերս Ռուսաստանում խոսում, բայց միևնույն է, ես այսպես լուրջ առաջ ընթաց այդ ոլորտում չեմ տեսնի։ Դա մը ուևը միշտ ելեմ ասում, մենք միշտ մի բան պետք է ասենք, ինչու դա հիշատակ, օրինակ ԱՄՆ-ն դա համար ԱՄՆ-ն կյանքում չի, եթե հաշվարկի, որ իր համար վնասը մոտապես նույնն է կամ ավելին է, քան իր մցածին հատ վնասը կարող է պատճառել, չի գնա այդպեսի կան, բայց Ռուսաստանը իր քաղաքական սպეციფიկա, նոր եթե մանա ինքը իր ձեռը կդրի, իր ճշտամ ձեռը կկտրվի, կվերկար կասի ոչ, ինչ, թողի մոտը ձեռ չի, միա մոտը չի։ Կացնային հարվածը Հայաստանի դեպքում ինչ է արժենալու։ Այ Չա, ոնակ ես ցած եմ կարծում, ոնակ իմ կարծիքով Ռուսաստանում վստահ են։ Ռուսաստանում երկու տարբերակ է Հայաստանի հանդեպ գործելու։ Չնայած ես տեսնում եմ, որ ոնակ երբ որ քննարկում են փոցագետներ հետ, հասկանում ես, որ նրանք մի կողմից ընդունում են, որ խնդիր կա, բայց մյուս կողմից չեն հասկանում այս պահին ոնց կարելի է այդ խնդիրը լուծել, դամար որոշակի ասում են, լավ, հələ սպասենք այն զարգացումը ինչ կլինի, եւ գալիս է երկու սցենարի, որոնք իմ կարծիքով մեկը դա է, մենք Ուկրաինայում հաղթում ենք, Ուկրաինայի հաղթելուց հետո իսկ արդեն մենք դեմ ենք նախադիալներ դրա, որ մինիմում Ռուսաստանը պարտված դուրս չի գալու, նույնիսկ եթե խաղաղ պայմանագիրն ու ռազմական գործողությունները դադարեցվեն, դա լինելու այսպես, Ռուսաստանը կարողացավ ցույց տալ, որ կարող ամբողջ արևմուտքի դեմ դուրս եկավ եւ չպարտվեց, եւ դա է հենց խնդիրը։ Դա մենք ասում դրանից հետո հետ խորհրդային տարածքում, հատկապես հարավային Կովկասում, թե Երևանում, թե Բաքվում ստիպված են լինելու լրիվ այլ ձև մոտենալ այն առաջարկներին, մեսիջներին եւ նույնիսկ պահանջներին, որոնք հնչելու են Մոսկվայից, եւ մենք կկարողանանք վերականգնել։ Մյուս մոտեցումը սա է։ Նրանք շատ լավ հասկանում ոնց որ Հայաստանում շատ փոցակետներ, որ Ալիևը միևնույնն է չի կանգնելու, որ նա այնպիսի պայմաններ առաջարկել Հայաստանի, որ կամ Հայաստանը ընդունում է եւ ամբողջական կապիտուլացիա է լինում, կամ ստիպածելնելու գոնե որոշակի փոցել սակարկել, եւ դա օկտոբերը դրանց օկտոբերը Ալիևը եւ ռազմական գործողություն է սկսելու Հայաստանի դեմ։ Եվ հասկանում եմ, որ Հայաստանը միևնույնն է ստիպված լինելու դիմել Ռուսաստանի, ոչ թե Ռուսաստանը կարողանա կամնասնի Ադրբեջանի, որովհետև արևմուտքը չի կամնասնել Ադրբեջանի։ Մենք ելեմ ասում, ցավոք հետո ես մտավախություն եմ, որ Ադրբեջանի մտություններից հետո փետրվարի, երբ որ մարտում մարտին Ռուսաստանի մտությունների ԱՄՆ-ը մի արդեն դուրս սկսել է նախընտրական պայքարը եւ այլն, Ալիևը կարող է ոնց որ 20 թվականին, երբ որ օգտվեց այդ հարմար միջազգային ֆոնից, բայց դեռ մենք ունենք շատ հարմար պահ է վերջնական հացը լուծել Հայաստանի հետ կապված։ Հիմա սա հացը նրանում է Ալիևը ո՞ն ճանապարհ կնախընտրի։ Միանգամից արագ կոշտ փոցի հացը փակել Հայաստանի հետ, թե ավելի երկար խաղ տանել, չգնալ կտուքալի, բայց դեռ գիտեք ինչ, նույն Ադրբեջանը մտավախություն կա, որ միջազգային ֆոնը կարող է փոխվել, որ կարող է այսպեսի հարմար միջազգային ֆոնը չլինի։ Դամալ նույն Ալիևն էլ է գայթակղության մեջ, միս կողմից կարող է Հայաստանը ու փոփոխություն լինի, այսպեսի հարմար իշխանություն չլինի եւ այլն եւ այլն։ Դամալ շատ բան հիմա կապացնելու հենց Ալիևից, նա ո՞ր ճանապարհն է նախընտրել։ Ձեր խոսքում դուք հիշեցիք Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին, որը 3 զինված ուժերին նվիրված իր ուղերձում անդրադարձել է նաեւ Հայաստանին եւ ասել, որ Հայաստանը կատարել է պատմական ընտրություն եւ իրենք կանգնած են պատմական ընտրություն կատարած Հայաստանի կողքին։ Ձեր համար հասկանալի է, թե Էմանուել Մակրոնը ինչ պատմական ընտրության մասին է ակնարկում։ Դա Արցախի հանձնումն է,
որը տեղի ունեցավ այն ժամանակ, երբ այդ նույն սեղանին նստած էր Մակրոնը։ Դա Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորի փոփոխության ձգտումն է, որն է ակնարկում։ Այն կարծիքով նա այդ աշխարհական վեկտորի փոփոխության մասն է, որտեղ Արցախի հանձնումը հենց այդ վեկտորի փոփոխության քաղաքականության մի մասն է։ Գիտակցությունը դա մի մասն է։ Բայց ես միշտ հիշում եմ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը մի անգամ շատ լավ դիպուկմիտ կասեց, որ ցավոք չէ մենք անմիտ տեսնում, որ ճիշտ ասում եմ, հիմա Հայաստանը դնում է մի տեղ, որտեղ բոլորը վերադառնում են, մենք մեր հարավան Վրաստանը նկատի ունենալով։ Հիմա տեսեք, Ֆրանսիան նույնիսկ իր համար ռազմավարական նշանակություն ունեցող աֆրիկյան երկրներ, որոնց օրինակ Նիգերից, որտեղ նա ուրան է ստանում իր ատոմական մասին, չի կարողանում իր ազդեցությունը պահպանել։ Նույնիսկ Ռուսաստանը եւ այդ երկրներից են դուրս մտել։ Հիմա եկել է Հայաստանում ինչը, ինչը փոցելու անում։ Չէ, Ֆրանսիան գիտեք ինչ ասած արդյունքում։ Ֆրանսիան իրոք հզոր երկիր, բայց հաշվառելով մեր տարածքի շրջանը, ես վստահ եմ, որ նա չի կարողանալու դիմադրել Թուրքիային, Ադրբեջանին։ Դա իմ պատժ օրինակ դեմ, տեսեք, լավ։ Պատժ միջոց Ադրբեջանի դեմ չի կարողանում ընդունել, որովհետև Եվրոպական միությունում կոնսենսուսով է որոշում ընդունում, Ադրբեջանը ունի բարեկամ երկրներ, որոնք Թուրքիան չեն տա։ Ոչ միայն բարեկամ, գործընկեր երկրներ, այն Իտալիան, որը շատ հիմա սերտ կապված էներգետիկ ոլորտն Ադրբեջանի հետ, ես չեմ ասում, որ այս բարեկամ Ադրբեջանի, բայց իր էներգետիկ շահերից ելնելով դեմ կլինի որևէ պատժ միջոցի գազային եւ նավթային ոլորտի դեմ Ադրբեջանը։ Այլ հարց, մա տեսեք, Ադրբեջանը Ֆրանսիան ամենքեր խոսք է տալիս աջակցություն Հայաստանի։ Սա երկու երկու հետո էթնիկ զտումից հետո Արցախում այդ ադրեսի գործունեությունից հետո Եվրոպական միությունը հայտարարում է, որ նոր համաձայնագրերի համաձայնությունները ասել Բաքվի հետ էներգետիկ ուղղությամբ եւ հպարտությամբ ասում է Ադրբեջանը խոսքը ավելի շատ գազ մատակարել։ Հիմա հարց, լավ, դուք չեք կարողանում պատժամիջոց ընդունել, բայց դուք կարող չէ՞ ձեր վետոն օգտագործել, գոնե նոր համաձայնագրեր այդ ոլորտում չլինի Ադրբեջանի հետ։ Դա էլ չարեցին, այո։ Մոտ այս ֆոնին, նկատում այդ ֆոնին, որտեղ ու բայց Ֆրանսիան նույնիսկ դա չի կարող, կամ չի ուզում, կամ իմ կարծիքով ավելի ճիշտ չեն կարող այդ ճնշմանով որոշմանը հասնել։ Հիմա հաց, ինչ է անելու Ֆրանսիան Հայաստանի համար, եթե դա հացը։ Ցավոք չէ, մենք կերպում ենք նույն սխալը, որ Հայաստանի իշխանությունը ելեցին 100 տարի առաջ, 1920 թվականին, որ այն ժամանակ էլ են հույսը դրել են, որ Անտանտի երկրները կօգտեն, որի դիմաց շատ ոչ պատասխան ստացան բոլշևիկյան Ռուսաստանի հետ Քեմալական Թուրքիայի կողմից, վերջում էլ Անտանտի երկրները գնացին Լոզանում համաձայնագիր կնքեցին Թուրքիայի հետ, Քեմալիան, որով ճանաչեցին սահմանները, միայն թե նրան պոկյան Ռուսաստանից։ Հիմա նույնիսկ այստեղ էլ հույսը դնելու են Ֆրանսիայում, վերջում պարզվի, որ ֆրանսիացի ոչ մի բան չեն կարողանել, Ադրբեջանն էլ ասել է, չէ, այս անգամ ինչպես Շուշին ստացան հոկտեմբերի 10-ից հետո ոչ համաձայնվեցին, հիմա ավելի կոշտ պայմաններ դնելու եւ Ռուսաստան եւ այլ երկրների դեմ, ասել է, որ չէ, չհամաձայնան հայերը այս պայմանները, պետք է ամեն ավելի կոշտ պայմաններ։ Շնորհակալ եմ պարոն Խալաթյան բովանդակալից զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV-ի եթերում ես հեռավար կապով զրուցում էի Հայկ Խալաթյանի հետ, ցտեսություն։